ամեն մի զինվորի հետ ծնվում եմ, մեռնում եմ նորից նրա հետ հողից հայ հողից իմ սնվում եմ նրա պես հանդարտ եմ բայց խենթ ամեն արգի հետ ես պայթում եմ սրտիս մեջ փամփուշտն է ամեն տղերք ես ձեզ հետ խրամատում եմ ձեր սուրբ մայրերի փոխարեն տղերք ես ձեզ հետ խրամատում եմ ձեր սուրբ մայրերի փոխարեն աշխարհն առուծախ է արյան անձրևում անունս Արցախ է ես չեմ հանձնվում վարվում է չոր ծախը արման չունեցող անունս Արցախ է հուր չվախեցող աշխարհն առուծախ է արյան անձրևում անունս Արցախ է ես չեմ հանձնվում վարվում է չոր ծախը արման չունեցող անունս Արցախ է հուր չվախեցող ամեն օր արևով արթնանում եմ գիշերը դառնում եմ մորոշ քո ցավը չմահդ տանում եմ որ կյանքը տապրես իմ զինվոր ամեն թշնամի չէ որ մարդ չէ բայց մերը մերեր չեն բերել դժոխքն է ծնել վայրահաճը իսկ մենք տապանից ենք սերել աշխարհն առուծախ է արյան անձրևում անունս Արցախ է ես չեմ հանձնվում վարվում է չոր ծախը արման չունեցող անունս Արցախ է հուր չվախեցող աշխարհն առուծախ է արյան անձրևում անունս Արցախ է ես չեմ հանձնվում վարվում է չոր ծախը արման չունեցող անունս Արցախ է հուր չվախեցող աշխարհն առուծախ է արյան անձրևում անունս Արցախ է ես չեմ հանձնվում վարվում է չոր ծախը արման չունեցող անունս Արցախ է հուր չվախեցող անունս Արցախ է չվախեցող Երբ գիշերն է իջնում սահմանին, մոտենում է հանկարծ թշնամին,
դու ես աչքերիս առաջ իմա աղոտքի ձայնն է քո իմ մտքում ամեն մի փամփուշտից ինձ փրկում լուր ես հավատով սպասում որ կա թե որ ընկնեմ ես տեղն իմ եղբայրը կբերի խաղաղ երկինք ես մամ հերոս տղերքը մեր ելան բարձունքնի վեր զոհվել չկա տղեր կրվի ժամի սա հայրենիքն է մեր սուրբ հող ու հորով է պիտի ծնկի գա թշնամի Ես մի ծիլն եմ ծնված այս հողից ժառանգած հաղթանակն իմ հորից հայրս որ կռվում հերոս դարձավ հերոսից հերոսներ են ծնվում թե ընկնեմ հորս պես ես կռվում կյանքս կիմանամ իմաստ կտավ սա իմ երկիրն է իմ ճակատագիրը թշնամին մեր հզոր սարքից ընկավ հերոս տղերքը մեր ելան բարձունքնի մեր զոհվել չկա տղեր կռվի ժամին սա հայրենիքն է մեր սուրբ հող ու հորով է պիտի ծնկի գա թշնամին Շատ սիրելի ժողովուրդ, այժմ մենք տերունական աղոթքով միասնաբար աղոթելով բացենք այս խաչքար հուշարձանը ի հիշատակ մեր նահատակ քաջարի զինվորների, եղբայրների, զավակների եւ նաեւ հիշենք, որ եկեղեցու հիմքը նահատակների արյունն է եւ քանի որ մեր սուրբ նահատակների արյունը մեզ հազարամյակներով ուժ է տվել, կորով է տվել, որպեսզի մենք այս աշխարհի տակ մեր իրավունքը եւ մեր ապրելու իրավունքը մենք վաստակել ենք ու վաստակում ենք սուրբ նահատակների արյունով։ Եկեղեցին հավիտենական է, ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա։ Մեր սուրբ առաքյալների ժառանգները լինելով, մենք պետք է խաչի ճանապարհը տանելու է դեպի հարություն, տանելու է դեպի հավիտենականություն։ Միասին աղոթենք սիրելի ժողովուրդ, օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անունը քո, Եղիցին գան քո, որպես երկինս եւ երկրից, հսած մեր հանապազով, դու մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ մերոց պարտականած։ Այդքան մեզ իշխարեն, իբրե արդեն Սուրբ խաչիվս աղաչես սուգստեր, զիսովա պրգեսես մեզի մեղած, և գեցուսե շնորի ողորմության յուրով, ամենակալ Տեր Աստված մեր գեցո է ողորմյա, պահպանիչ և ույս ավադացելոց Քրիստոս Աստված մեր, պահյա և պահպանյա և օրհնյա, խաչքարն այս, նշանավ Սուրբ խաչիս և անից Սուրբ ավետարանիս, օրհնյա Քրիստոս Աստված մեր, խաչքար այս, նշանավ Սուրբ խաչիս և անից Սուրբ ավետարանիս, օրհնյա Քրիստոս Աստված մեր,
խաչքարը այս նշանակ Սուրբ Խաչից եւ անից Սուրբ Ավետարանից փրկիր ազատիր երևելի եւ աներևույթ թշնամիներից ազգս հայոց եկեղեցիս Հայաստանյաց արժանացրու գոհությամբ փառավորել ըստ քեզ ընթոր եւ սրբով բույթ այժմ եւ հավիտյանս հավիտենից ամեն Հիշատակը մեր նահատակ եղբայրների օրհնությամբ թող հավետ մնա Աստված պահապան բոլորիդ կարող եք սկսել Հարգելի ներկաներ, հյուրեր, մեծամոր համայնքի բնակիչներ, հարգելի պարոն Հարությունյան, այսօր շատ սպասված և հիշարժան օր էր։ Բացվեց մեր անմահ հերոսների հիշատակին կառուցված խաչքարը։ 44 օրյա պատերազմից արդեն 1 տարի է անցել։ Իրավի, եթե չես հիշում անցյալը, ապագա էլ չունես։ Հիշողությունները թարմ են, վերքերը չստիացած։ Մեր վերջին պատերազմում հերոսացավ մի ամբողջ ժողովուրդ։ Հերոսներ էին մեր 18-ամյա տղաները, ովքեր կռվելիս մոռացան իրենց երազանքները, նպատակները, որովհետև կյանքը նրանց առջև դրեց ավելի կարևոր նպատակ՝ գոյապայքարը։ Հայրենիքդ պաշտպանելիս պետք է այնպես կռվել, ասես նրա վերջի զինվորը լինես։ Հերոսներ են նրանց ծնած մայրերը, ովքեր իրենց որդիներին առանց արցունք երկուպարով էին ճանապարհում ռազմաճակատ ու պատվիրում, հաղթանակած հետ գան։ Հայ ժողովուրդը նորից պիտի նվաճեր իր ապրելու և արարելու իրավունքը։ Իսկ մենք սիրում ենք խաղաղ ապրել, քանզի արարող ժողովրդին խաղաղություն է պետք։ Աշոտ Հովհաննեսի Մարտիրոսյանը ընդամենը 1 ամսվա ծառայող էր, երբ պատերազմը սկսվեց։ Չնայած կարճ ժամանակին հասցրել էր ընկերներ ձեռք բերել ու նրանց հետ էլ կռվեց մինչև վերջ։ Հանուն հայրենիքի, հանուն մեզ։ Աշոտը սիրում էր դպրոցն ու կարևորում ուսումը, սակայն հայրենիքը գերադասեց կրթությունից, ընտանիքից, հարազատներից ու սիրելիներից։ Անգամ մոր խնդրանքը իր կամքից ուժեղ չեղավ, չլսեց ու ինքնական մեկներ ծառայության։ Բաժանումը դժվար էր, բայց Աշոտը բանակ գնաց ուրախ, վստահ ու հպարտ։ Նրա առաջին ուսումնական զորավարժությունը ավաղ իրական պատերազմն էր։ Առաջին մարտերում հաղթեց։ Աշոտը սիրում էր հաղթել։ Հաղթել էր նաև մի քանի սպորտային մրցույթներում, ու պատերազմը բացառություն չէր, և հաղթեց։ Ծառայության ընթացքում իրեն լավագույնս դրսևորելու, պատերազմական գործողությունների ընթացքում բացառիկ քաջության և արիության համար Աշոտ Հովհաննեսի Մարտիրոսյանը Արցախի նախագահի ժամանագրով հետ մահու պարգևատրվել է մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանով։ Հավերժ փառք քեզ, զինվոր։ Մասիս Սարգսի Դունամալյանը պատերազմի առաջին օրվանից մեկնել է առաջնագիր, մասնակցելու հայրենիքի պաշտպանությանը։ Ու գնալիս ոչ մի վայրկյան չի վարանել, քանզի հայրենիքն էր վտանգված։ Հայրենիքը Մասիսի համար տուն էր, օջախ, գնալիս խոստացավ, վերադառնալու է։ Նա կռվում էր անձնվիրաբար, անձնուրած, ասում էր, իմ այրունն ու այրունից է կարմիր, պիտի մինչև վերջ կռվեմ, պիտի մինչև վերջ մնամ ու հաղթանակը տեսնեմ։ 3 անգամ մահից փրկվելուց հետո մահացու հարվածը գտավ ու ընտրեց նրան։ Զոհվեց հոկտեմբերի 22-ին, եղբոր ծննդյան օրը։
Վերջին անգամ զանգել էր, շնորհավորել եղբոր ծնունդն ու ասել. Իմացիր 4 երեխա ունես, իմ տղան էլ է քոնը։ Երևի կանխազգում էր, որ հերոսանալու է, անմահանալու։ Մասիս Սարգսի Դունամալյանը հետմահու պատկևատրվել է արիության մեդալով։ Փառք ես, մեր հերոս Մասիս։ Հայրենիքի սահմանները պաշտպանելիս 1997 թվականի մայիսի 7-ին թշնամուն ենք գնդակից ընկավ Մուշեղ Գրիշայի Մկրտչյանը։ Հավերժ փառք մեր հերոսներին։ Վերջում ուզում եմ հիշեցնել մեծն Նժդեհի խոսքերը։ Եթե ազգը բանակ է դառնում, հնարավոր չէ նրան ծնկի բերել։ Ուրեմն հիշենք, պետք է բանակ դառնանք ազգովի, բոլորս, որ հասնենք հաղթանակի ու հնարավոր չլինի մեզ ծնկի բերել։ Այս խաչքարը այսուհետ դառնա խորհրդանիշ պատերազմի և խաղաղության։ Խաչքարը նվիրված է մեր համագյուղացիներ հերոս տղերքին, Մասիս Դունամալյանին, Աշոտ Մարտիրոսյանին և Մուշեղ Մկրտչյանին։ Հազար փառք ու խոնարհում ձեզ տղերք, պատիվ ունենք։ Յուրաքանչյուրիս պարտքն է ամեն խաղաղ բացվող առավոտ հիշել նրան, աղոթել Աստծուն, որ այլևս ամպրոպ չլինի հայրենի երկնակամարում, որ նորից չցնցվի հայ այս մի բուռ հողը, որ մեր բյուրավոր նահատակների այրունով է սրբացած։ Երդվում ենք տղերք, հավատարիմ մնալ ձեր թողած պատգամներին։ Բարձրունքը մերն է, տղերքը չկան, տղերքն ավելի բարձրում մնացին։ Դիպան աստղերին, աստղերը հանգան, ու լեղի կսվեց մեր ցամաքացին։ Շահեցիր երկիր, թե կորցրիր, բարձրունքը մերն է, տղերքը չկան։ Անկախ ժամանակագրությունից մենք չենք մոռանա 2020 թվականի արյունոտ աշունը։ Փառք ու պատիվ այն հայորդիներին, ովքեր տվեցին կյանք, կյանքի դիմաց, խոնարհվում ենք։ Մեր ազգի քաջ նվիրյալների խիզախության, անկոտրում կյանքի, ահռետոչյան պայքարի շնորհիվ հաստատվեց ևս մեկ անգամ, որ հայն աշխարհում իրավունք ունի, որ հայն աշխարհում անելիք ունի։ Կուզեի տեսնել աշխարհում որևէ մի ուժ, որ կործանի այս ժողովրդին։ Անկարևոր մարդկանց այս փոքր ցեղը, որի պատմությունն ավարտված է, պատերազմները կռված եւ պարտված, շինությունները փլուզված, գրականությունը չկարդացված, երաժշտությունը չլսված եւ աղոթքները մնացած անպատասխան։ Կործանեք Հայաստանը, տեսեք կստացվի, տնահան արեք, ուղարկեք անապատներ, թողեք առանց հաց ու ջրի, հրդեհեք տներն ու եկեղեցիները, տեսեք նորից չեն խնդա երգի եւ աղոթի, քանի որ երբ նրանցից 2 հոգի հանդիպեն աշխարհի որևէ մի վայրում, տեսեք թե ինչպես են ստեղծելու նոր Հայաստան։ Պատերազմի խաղաղության գինը գիտեն լոկային մարդիկ, ովքեր կռվում պայքարեցին, կամ հաղթեցին, կամ պարտվեցին։ Իսկ տղերքը կռվում ընկած, իրենց կյանքը մեզ նվիրած։ Ուրեմն ես հպարտ կասեմ, խաղաղություն բերեք տղերք, խոնարհս ձեզ բոլորիդ, որ ապրում ենք ու հիմա կան, եկեք երբեք չմոռանանք։